Ողջույն, հասցրեցիք նկատել փոփոխությունը։ Այո, այո, մենք նոր գրասենյակ ունենք։ Ուստի մեր հասցեն փոխվել է։ Հյուսիսային պողոտա 1-ից տեղափոխվել ենք Մելիք Ադամյան 2 կոտորակ 2։ Ինչպես մեկ ամիս առաջ էինք տեղեկացրել, օգոստոսի 16-ին կայացավ Co-op-ի ամենամյա, այս անգամ վիրտուալ Summer Soirée դրամաավակ երեկոն։ Հիանալի է, որ ամենակարևորն է օգտակար կերպով հրաժեշտ տվեցինք ամռանը։ 17 Summer Soirée-ի ընթացքում, որը կայացավ առցանց Co-op-ի առատաձեռն նվիրատուներ Ջեք և Զարի Գյուրեջանների տանից, աշխարհի բոլոր ծայրերից մեր անդավաճան աջակիցները կրկին սատար կանգնեցին մեզ շարունակելու համավարակի ստուժած գյուղական բնակչությանն ու բուժ հաստատություններին օգնելու մեր առաքելությունը։ Հենց այդ նպատակով և ձեր աջակցությամբ հավաքագրվեց ավելի քան 555,000 ԱՄՆ դոլար։ Երեկոն վարում էին արդեն Co-op-ի շատ լավ ընկեր, Լոս Անջելեսի Fox 11 հեռուստաընկերության հաղորդավար Արաքսիա Կարապետյանը և մեր գործընկեր Հայկ Բոյաջյանը։ Summer Soirée-ն իրենց կատարներով էլ ավելի հետաքրքիր դարձրեցին ամերիկահայ երգիչ Սեբուն, կատակերգու Մերի Բասմաջյանը, Սոնա Մովսեսյանը, Հայաստանից կանոնահարներ Մերի Մուսինյանը և Քրիստինե Յենգոյանը, դաշնակահար Արմեն Պուչինյանը և ընկերները, Նարինե Դովլացյանի հետ միասին գեղեցիկ ջազային կատարմամբ։ Շնորհակալ ենք մեր բոլոր աջակիցներին և նվիրատուներին։ Դե ինչ, րոպե առաջ լցվում ենք գործի։ Համավարակը կարծես նահանջում է, իսկ մենք չենք դադարում սատար կանգնել գյուղական համայնքների բուժ հաստատություններին։ Շարունակելով համավարակի պայմաններում Եվրոպական Միության մարդասիրական աջակցության ծրագիրը, Էստոնիայի Հանրապետությունը 28,000 եվրո դրամաշնոր է տրամադրել Co-op-ին։ Գումարն ուղղվել է Լոռու մարզի 26 բուժ հաստատությունների համար բժշկական նորագույն պարագաների և սարքավորների ձեռքբերմանը։ Հիշեցնենք, որ Եվրոպական Միության աջակցությամբ այս բուժ հաստատություններին դեռ ապրիլ-մայիս ամիսներին տրամադրվել էր համավարակի տարածումը կանխող պարագաներ։ Այսուհետ այդ սուրճ կամ որևէ այլ ըմպելիք խմելը ոչ միայն հաճելի, այլև օգտակար է լինելու մեր գյուղական համայնքների համար։ Ինչպես օգոստոսին Co-op-ի և Coffee Shop-ի միջև մեկնարկեց հետաքրքիր համագործակցություն, որի շրջանակներում Coffee Shop-ից գնված և ձեզ տարված յուրաքանչյուր 1 գավաթ սուրճ կամ այլ ըմպելիք ոչ միայն թարմացնելու է ձեզ, այլև դարձնելու է բարերար։ Ձեզ հետ տարվող ամեն գավաթ ըմպելիքի արժեքից որոշակի գումար փոխանցվելու է հիմնադրամին և ծառայելու է Co-op-ի շահառու համայնքներում իրականացվող ծրագրերին։ Դե ինչ, ըմպեք և կյանքեր փոխեք։ Ահա թե ինչպես հրաժեշտ տվեցին ամռանը։ Կհանդիպենք 1 ամսից արդեն աշնանը, որ էլի շարունակեք տեղյակ լինել, թե ինչ կա չկա Co-op-ում։ Մինչ նոր հանդիպում։